Ինչքան գումար է հնարավոր աշխատել YouTube-ի միջոցով։ Հայաստանում սկսելու է աշխատել YouTube-ի մոնետիզացիան։ Վատ լուրն այն է, որ այսուհետ Հայաստանում YouTube դիտելիս նայելու ենք նաև գովազդներ ու դրանք շատ են լինելու։ Իսկ լավն այն է, որ Հայաստանում YouTube կոնտենտ ստեղծողները այսուհետ կկարողանան այդ կոնտենտից գումար վաստակել դիտումների դիմաց։ Եթե ձեր վիդեոն դիտում են զարգացած երկրներից, ասենք ԱՄՆ-ից, Մեծ Բրիտանիայից, չգիտեմ, Եվրոպայի այն թոփ երկրներից, բնականաբար այնտեղ գովազդի արժեքը ավելի մեծ է։ Ասենք 1 միլիոն դիտում ունեցող վիդեո ես ունեցել YouTube-ում, ապա հնարավոր է դրանից վաստակել, ասենք 5000-ից մինչև 20000 դոլար։ Ինչքան կարա այդ կազմի Հայաստանում, դրա համար փորփրել եմ այդ վիճակագրությունը Հայաստանի նման երկրներում, օրինակ Վրաստանում կամ Մոլդովայում ոնց է եղել։ Ուրեմն այստեղ RPM-ը, այսինքն 1000 դիտման դիմաց ինչքան գումար է քեզ բաժին հասնում մաքուր, բոլոր պահումներից հետո կարող է կազմել ընդամենը 1-ից 2 դոլար, կախված ինչ թեմայով կոնտենտ ես անում։ Ստացվում է, որ եթե օրինակ ունես 100,000 դիտում ունեցած վիդեո Հայաստանում, ձեր եկամուտը կարող է լինել, ասենք 100-200 դոլար, ոչ ավել։